Brüsselul Rusia stânide spanat andimat, Brüsselul a bănuit că ieri mi pochric cum bogoci Twitter caz ma kerpel i paștvanuțiun hulisi tas nehingin Moscvaium zerpa calvat, haiazgi xoșor gortzarar, Levon Hayrapetyanim. Uteie Facebook-ian hraverin arzagan kel u irents masnaktsyun haytnele in 100-its aveli martik, despanatan archev tsuits'e marta shat cher. Նշեմ, որ Ռուսաստանի դեսպանությունը Բելգիայի թագավորությունում գտնվում է Բրյուսելի կանաչապատ, բարեկարգ ու կենտրոնից հեռու թաղամասերից մեկում, գրավելով հսկայական տարածք։ Դեսպանատունը պարսպապատված է եւ գրեթե անմատչելի անցորդների համար։ Բողոքի ցույցն անցնում էր դիմացի մայթեզրում, բելգիական ոստիկանության հսկողությամբ։ Ներկաների կարծիքով Լևոն Հայրապետյանի ձերբակալությունը քաղաքական հիմքեր ունի, հաշվի առնելով նրա ավանդը Լեռնային Ղարաբաղի զարգացման հարցում։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային Ծառայությունը նախկին KGB-ն իր աշխատակիցներով ձերբակալել են Լևոն Հայրապետյանին յուրացման եւ հանցավոր ճանապարհով ստացված փողերի լվացման կասկածանքով։ Մեր առաջնահերթ նպատակը դեսպանատան համար չէ, այսինքն պարզ է կտեսնի, բայց մեզ կարևոր է, որ Բելգիայի քաղաքացիները, Բելգիայի հասարակությունը իմանա, ինֆորմացվի, իսկ դեսպանատունը շատ դժվար չէ իրեն համար իմանալու, միգուցե արդեն գիտի, ու որ նա ինքը իմանալով իր երկրում, ինձ թվում է, մեզնից լավ գիտի ինչ է կատարվում, այստեղ շատ ռուսաբնակ կամ ռուսախոս կամ ռուսամեջ ժողովուրդ ապրում, տեսնեք դեսպանատան ծավալը շատ մեծ է, ու ինքը այստեղում բնակիչներ ունի, ու իմաստն է, որ երկու ժողովրդին էլ ինֆորմացնենք, որտեղ համոզվացել ենք, որ քաղաքացիներ կան, որոնք որ ինֆորմացված չեն, ու որոնք որ իրենք էլ չեն ընդունում այդ խախտումները իրենց երկրում տեղի ունեցող։ Եվ ցույցի գրեթե բոլոր մասնակիցները հայեր էին, այդուամենայնիվ նրանք հանդես էին գալիս որպես Բելգիայի քաղաքացի, բելգիական եւ եվրամիության դրոշների ներքո։ Բողոքի ցույցի ավարտին Բելգիայում Ռուսաստանի դեսպանության մուտքի մոտ սկո ծաղկեպսակ տեղադրվեց։ Խաղախանք չեն մարդու իրավունքները գրությամբ։ Justice pour Levon Hayrapetyan!